կապված Սրբազանը Արագածոտնի թեմի առաջնորդը կալանավորվեց, երեք փաստաբանը կալանավորվեց, թեմը ամբողջությամբ կապված է արել այդ օրը, խնդրեմ։ Շնորհակալ եմ ընձեռված հնարավորության համար։ Բարև հայրենակից։ Անընդհատ, անընդհատ մի ամոթը դեռ չմաքրած ազգի երեսից մյուս ամոթն է մեզ պարտադրվում։ Եվ որ ամենասարսափելին է, դա խիստ հակասական է մեր ազգային ինքնությանը և մեր ազգային ասույթների հետ շատ մտերիմ։ Գողը տանից, եզը երդիկից։ Ժողովուրդ, հիմա ես քեզ ուզում եմ հիշեցնել հետևյալը։ Երբ որ Արշակ թագավորին ու նախարարներին Շապուհը տարավ ու խաբեությամբ բանտեց, այնտեղ ուրիշ ելք չէր մնում։ Նախարարները որոշեցին առերես ուրանալ։ Ոչ թե ուրանալ սրտով, հոգով, այլ ուղղակի առերես, որպեսզի կարողանային հետ վերադառնալ Տիզբոնից, կարգավորել իրենց զորական ուժը և պայքարը շարունակել այս ղզլբաշների դեմ։ Բայց ինչու եմ ես սա հիմա հիշեցնում։ Երբ որ լուրերը, ինչպես ասում են, երևույթներից շուտ են տեղ հասնում միշտ, երբ որ ուրացման մասին լուրերը հասան Հայաստան, գիտեք առաջինը ովքեր ոտքի կանգնեցին։ Ոչ թե շարքային ժողովուրդը, որին երբեմն շատ-շատերն ասում են հասարակ ժողովուրդ, հասարակ ու հատուկ ժողովուրդ չկա, կան շարքային ժողովուրդ։ Եկեք հարգենք մենք մեր ժողովրդին։ Ոչ թե շարքային ժողովուրդը ոտքի կանգնեց, այլ նախարարների մայրերը, նախարարած մայրերը, հասկանում եք, որոնք չկարողացան հասկանալ, դե այդ ժամանակ նրանք չգիտեին իրենց որդիները ինչի համար են ուրացել քրիստոնեությունը և ընդունել կրակապաշտությունը։ Առաջինը հայ մայրը ոտքի կանգնեց, հրաժարվելու իր իսկ արգանդից դուրս եկած, իր արգանդից ծնված զավակին, որովհետև հայրենիքը և ինքնությունը, որի մեջ մտնում էր նաև հայ առաքելական եկեղեցու այդ ամբողջ էությունը, նա չկարողացավ հասկանալ իր որդին ինչպես է ուրացել։ Եվ երբ կանգնել էին այդ հայ մայրերը սև շորեր հագած, սև քողը գլուխներին գցած որպես անպատվության, պարզապես անպատվության նշան, կանգնած սպասում էին, թե երբ կհամարձակվեն իրենց ուրացած զավակները ոտքը մտցնել հայոց սուրբ հողը, որպեսզի իրենք կամ զոհվեին, կամ ամոթից մեռնեին, բայց թույլ չտային իրենց ուրացած զավակներին ոտք դնելու հայոց հող։ Իհարկե, այս պատկերը սարսափելի էր և շատ արագ մայրերը հասկացան, որ զավակները բնավ էլ ուրացողներ չեն, որ զավակները իրենց արյունը կրող զավակները չէին կարող ուրանալ։ Դա ուղղակի ռազմական խաբկանք էր, որպեսզի կարողանալ թշնամու դեմ պայքարել։ Եվ երբ հայոց բանակները հավաքվեցին, նախարարաց զորագնդերը, ու պայքարը ծավալվեց, հայը, հայի ինքնությունը հաղթեց այդ դաժան ճակատամարտում։ Այսօր ես քեզ եմ դիմում, հայ մայր, դու որ զավակ ես կորցրել, քեզնից շատերը գտնում են, որ օրինական է, որ իրենք իրենց զավակներին պիտի նվեր տային, իսկ ոչ ու փուչ թուրքի լամուկ Նիկոլին ու նրա շրջապատին։ էս ինչ մայրեր կան, ես զարմանում եմ։ Շատ շատերը մոռացել են, որ իրենք զավակներ են ունեցել։ Լավ, այդ փողը այդքան կուրացուցիչ է, ես չեմ հասկանում։ Հայ մայրեր, 8 տարի է անցել նրա իշխանությունից, որից 5 տարին արդեն նա ձեր դահիճն է։ Եթե մինչև 20 տարի, 20 թվականը, ներողություն, 2020 թվականը նա կապիկություններ էր անում, թալաներ հետ բերում, չգիտեմ ինչ զահր ու զիբիլ էր անում, իր կոկորտին դնում, խաբում էր ամբողջ ազգին, ու դու հավատում էիր, ազգի խելացի մասը մի օր անգամ չի հավատացել, թե Նիկոլը կարող է այդ անգրագետ ապուշը, այդ կապելու գիժը, որը վաղուց պիտի լիներ առնվազն հոգեբուժարանում, եթե ոչ զնդանում։ Բայց 5 տարին քո զավակի ստվերից դու չես ամաչում, հայ մայր։ Ես էլ հայրերի, քույրերի, եղբայրների մասին չեմ ուզում խոսել, հորեղբայրների եւ այլն։ Հայ մայր, կամ անհետ կորածների մայրեր, որ գրողի ծոցում եք դուք։ Ամիսներով նստեցինք նստացույցի կամքով, պահանջելով գերիների եւ անհետ կորածների վերադարձ։ Մի օր եկար, էս ինչ մահվան թմբիր է իջել քեզ վրա, հայ ժողովուրդ, այսպես չի կարելի, չի կարելի։ Անատոլ Ֆրանսը իր ժամանակին այսպիսի արտահայտություն է արել. Ազգերը չեն մեռնում, ազգերը ինքնասպան են լինում։ Եւ ավելացրել նաեւ. այն ազգը, որը չի ուզում մեռնել, չի մեռնի։ Հիմա ինչ, մենք ուզում ենք մեռնել, հա։ Մենք ազգովի ուզում ենք ամոթից մեռնել երևի, որովհետեւ այսօր հայ ազգ, քեզ զավակ համարվող ոչ բոլորն են, որ խելացի են, գիտակ են, հետաքրքրվում են անցուդարձով, սրտացավ են երկրի համար, սրտացավ են հարևանի զոհված զավակի համար։ Իրենը չի, պրծավ գնաց, իր ինչ գործն է։ Բայց ինչքան տխմար կանայք, տխմար տղամարդիկ, իբր համենայն դեպս տղամարդու հագուստով։ Էս նովա, դու որ էթում ես, ինչ ես արել, որ ես էլ էթամ։ Գետինը մտնեք։ Ներողություն եմ խնդրում։ Այս իշխանությունները այնքան են տխմար, որ ձերբակալում են օրենքի ներկայացուցիչներին նույնիսկ։ Օրինակ, այդ նստացույցերից, չէ, ներողություն, հականիկոլական պայքարի դրվագներից մեկում, երբ Կամքը ստորագրահավաք էր անում, Նիկոլի հրաժարականը պահանջելու համար։ Ուրեմն այդ ժամանակ գիտեք քանի փաստաբան ձերբակալեցին։ Ոչ ավել, ոչ պակաս, նաև Արա, ինչան է Արա, Զորաբյանին, այո, ոչ ավել, ոչ պակաս։ Պատկերացրեք, այն ժամանակ ես սկսեցի ծիծաղել։ Ասում, սրանք այնքան տխմար են, որ ձերբակալում են փաստաբանների դպրոցի ռեկտորին։ Էս ինչ, այսօր են հասել տխմարության, որ աստիճանում են գտնվում էս ԿՊ-ականները։ Ես ասել եմ, էլի կասեմ, մահը ԿՊ անունն առած սավառնում է երկնքում։ Այս Հրազդանի այդ 4 հոգու սպանությունը պատահականություն չի, իմացեք։ Աստված մեզ պատժում է մեր իսկ ձեռքով։ Չեք հասկանում, ժողովուրդ։ Բոլորիս հերթը հասնելու է, բոլորիս։ Թող ոչ մեկը չմտածի, թե թուրքը որ մտավ հանկարծ Հայաստան որպես նվաճող, որևէ մեկը կփրկվի։ Չէ, թուրքը հիմար չէ։ Թուրքը այլանդակ է, թուրքը զարհուրելի է որպես թշնամի, թուրքը մարդ չէ մի խոսքով, բայց թուրքը հիմար չէ, հասկացեք, թուրքը իր ազգի համար ամեն ինչի պատրաստ է։ Իսկ մենք, այս փողոցների հերոսները, որ կան իրար են մորթում, դանակահարում, կրակում, սրանցից որևէ մեկին եթե տանը սահման, լեղին ջուր կկտրի վախից, որտեղ սրանք աստան են կտրում մայթերի վրա։ Ախր սա մեր ազգը չէր, մեր ազգն այսպիսին չէր, մեր ազգը 88 թիվ ապրեց, երկրաշարժից հետո իրեն հավաքեց ու լծվեց ազգային ազատագրական պայքարի։ Մեր ազգը հաղթահարեց մութը, ցուրտը, կտրոնները վերջապես։ Հաղթահարեց ու հաղթեց։ Բայց այսօր ինչ է տեղի ունենում։ Այսօր ենք հասել մենք։ Անտարբեր են։ Արդեն սկսել են Կոչոբաև ձերբակալել։ Գետինը մտնեք։ Երանի թե այդ քպականները բոլորը միասին, բոլորը Կոչուբաևի սանրից ընկած մի մազ արժենային, կամ կտրած եղունգն արժենային Կոչուբաևի։ Այդ մարդու այս ինքնավստահությունը իր գիտելիքների նկատմամբ, ինքնավստահությունը իր պաշտպանյալի անմեղության նկատմամբ, իր բացարձակ կիրթ, ես զարմանում եմ, ինքը հայ չի, բայց հայերեն բոլորից էլ լավ է խոսում։ Այսինքն սա խոսում է այդ մարդու ինտելեկտի մասին, նրա մակարդակի մասին։ Այսօր քանի պաշտպան կա Կոչուբաևին։ Երևի մատների վրա չէ կարելի հաշվել։ Մնացածի պետքը չի, որ Կոչուբաևեն ձերբակալել։ Է վաղը միսօր քեզ է հերթ հասնելու եւ Կոչուբաև չի լինելու, որ քեզ պաշտպանի։ Այդ տխմար մասա։ Ինչ ես անում։ Մտածում ես ինչ ես անում քո անտարբերությամբ։ Ես միշտ եմ ասել, անտարբերները ամենասոսկալին են։ Թշնամին գիտենք, թշնամի է, զգուշանանք, բայց անտարբերը երբեք չգիտես այդ անտարբերը 5 վայրկյան հետո, 5 րոպե հետո ինչի է ընդունակ։ Ուզում եմ հոգևորականների մասին խոսել։ Եթե ես հայոց հայրապետին իրավունք ունենայի առաջարկ անել կամ թեկուզ կոչ անել, պիտի ասեմ հետևյալը. ՔՊ-ի կազմում գտնվող որևէ մեկին հայ առաքելական եկեղեցու հոգևորականը թող չբարյանա, չառաջնորդվի «Սիրուր նաև թշնամուդ» լոզունգով եւ հանկարծ դրանց մանուկներին, դրանցից ծնվածներին կնունք անել, կամ են 40-ից որ հանում են, պսակ օրհնել, պսակ կատարել, հեռու-հեռու լինի մարդկանցից, հուղարկավորում անել։ Ես կասեի, կխնդրեի մեր հայրապետին, որ իր հատուկ մի հրովարտակով ինքը հանդես գա։ Ես չգիտեմ այդ իրավունքը ես ունեմ թե չէ, բայց ես խնդրում եմ հայոց հայրապետ, անիծեք սրանց բոլորին, բոլոր նրանց, ովքեր ՔՊ-ի մեջ են, որտեւ սրանք մեր ազգի նկատմամբ ղզլբաշից ավելի վատն են, ասկյարներից ու ենիչերիներից շատ ավելի վատն են, որովհետեւ սրանք տանու դուշման են, ինչպես մեր մեծերն ասում էին։ Ասում են, ամենասարսափելին, օրինակ, երբ ընտանիքից է, չէ, սինլքորը, որը խայտառակում է ընտանիքի դեմքը, էությունը, կամ երբ որ դավաճանում է հայրենիքին, այս սրանից ավելի ծանր մեղք գոյություն չունի։ Ուստի ես խնդրում եմ հայոց հայրապետ, հանդես արի հենց սրանց անիծելու սպառնալիքով, եթե սրանք չեն ուզում հեռանալ, պարզապես հեռանան իշխանությունից։ Ես բազմիցս ասել եմ, այ ՔՊԱ-ականներ, ձեզ մի քիչ մարդավարի պահեք, որ գոնե հետո մարդավարի դատվեք, մարդկան ձեռքով դատվեք, օրենքով դատվեք, ոչ թե փողոցների անկյուններում շանսատակ լինեք։ Իսկ որ դա կլինի, իմացեք, կլինի, որովհետև մեր ամբողջ անցած պատմությունը դրա վկայությունն է։ Եթե մենք ունեցել ենք որդի, որ իր սեփական հորն է սրախող խողարել, ինչու հիմա այդ որդին չկա։ Ինչ գիտենք, որ չկա։ Գուցե մեր կողքի հետ կանգնած է։ Այնպես որ մենք եթե չինքնամաքրվենք, թուրքը ամեն ինչ անելու է մեր գլխին։ Այստեղ ես չեմ կարող կանգ չառնել այդ ոստիկանության ղեկավարի տիկին Գալյան, հա, եթե չեմ սխալվում։ Ներքին գործեր, հա, ներողություն, Արփինե Սարգսյան։ Ես նրան մի առիթով ասացի, հրապարակում էր, այսինքն կառավարությունից էին դուրս եկել, ասել եմ, որ նուրբ, գեղեցիկ, հաճելի կին ես, գնանք պոդիում, գուցե մրցանակ բերես Հայաստանին, մի օգուտ տաս։ Հիմա էլ եմ ասում, սա ձեր տեղը չի։ Դուք ոնց եք քնել, երբ այդ ձեր իսկ հրամանով այսքան քննիչներ ոչ բարով, դրանք քննիչ չեն, դրանք ծախու շուն են, դրանք թրքամոլ շուն են, դրանք 30 արծաթով վաճառվածներ են, դրանք քննիչ չեն։ Բա վաղը մյուս օր ձեզ են քննելու։ Մենք ենք մեր սարերը այդ հոյակերտ, հոյակապ ֆիլմում այսպիսի մի արտահայտություն կա։ Դե ասում է, լեյտենանտ ջան, հիմիկ էլ ինձի քննի, թե հարցաքննի, ինչ որ նման մի արտահայտություն էր։ Գիտեք ինչ խորություն ունի մեջը։ Այսինքն ձեր ժամանակն էլ է գալու, որ ձեզ հարցաքննեն։ Ու չեմ կարծում, որ այսօր Նիկոլի գարշապարը լիզող քննիչները, դատախազները, դատավորները փրկություն են ունենալու, չեք ունենալու։ Կարեն Ֆերխոյան, դատի ժամանակ, երբ դուք այդպես համեստ հարսի նման նստած եք, հարցն այնպես եք տալիս, որ դահլիճում չլսվի, թե ինչի մասին եք հարցնում։ Ես զգում եմ ձեր սրտի թփրտոցը։ Ինչ անեմ, որ գլուխս մնա ուսերիս, Նիկոլը կուլ չտա գլուխս։ Այդ գետինը մտնես, հրաժարվիր։ Հիմա այնքան հավաքած կլինես, յոթը սերնդիդ հերիք է, հրաժարվիր։ Կամ այն Պետրոսյան կա, որը հակակոռուպցիոնի դատավոր է։ Մի անգամ նիստի ժամանակ վատացավ։ Ուղղակի վատացավ, որովհետև այդ պահին վերջի վերջո դուք էլ երևի զգացմունքներ ու զգայարաններ ունեք, երբ ձեր աչքի առաջ գալիս է այն պահը, երբ ձեզ են դատելու, այ այդ ժամանակ նոր կիմանաք։ Հրաժարվեք գործերից։ Հրաժարվեք։ Դատախազներ, ձեզնից շատ շատերը տխմար են, տխմար։ Մի Դանիելյան կա, երկու ոչխարի ուղեղ չկա այս մարդու գլխում։ Դատական նիստի ժամանակ թողեց մեղադրական ու սկսեց իր չեղած կենսագրականը հորինել։ Ես բացարձակ եմ ասում, դու Դանիելյանս ինչ աղբ ես, դու պատասխան ես տալու։ Դու հենց պիտի պատասխան տաս Գալեյանի համար, նրա որդու արյան համար։ Դու պատասխան պիտի տաս, կտեսնենք, կտաս թե չես տա։ Էս ինչ զարհուրելի ժամանակներում ենք ապրում։ Ես միշտ արդեն 5 տարուց ավել մտածում եմ, որ երևի թե կրկնվում է 1915 թիվը։ Բայց չէ՞ որ տարբերությունը շատ-շատ է։ 1915 թվականին հայոց պետականություն չկար։ Երկու պետություն, երկու բանակ չկար։ Այսօր ներսի, ներքին այս որդը, նախանձի որդը կրծեց երկու պետության կոկորդը, երկու բանակի հիմքը, որովհետև, ինչպես մեր գուսանն է ասում, ասպարեզից հեռացած են գիտունները, ասպարեզը համբակներին է տրված։ Ես հիմա նախկինում ասում էի, ով առաջին անգամ չհասկացավ, սխալվեց, Նիկոլ ընտրեց, երևի թե այդքան մեղավոր չէր, որովհետև երկիրը բարձի թողի վիճակում էր գտնվում։ Ես միշտ մեղադրել եմ 21 թվականներին նորից Նիկոլ ընտրողներին, բայց հիմա հենց առաջին անգամ էլ ինչը ընտրեցիք։ Ասենք թե Սերժ Սարգսյանից դժգոհ էիք, պիտի գնայիք թշնամի ընտրեիք, չիմանայիք ում։ Այդ Դանիել Իոաննիսյանին չէիք ճանաչում, հա՞։ Չէիք ճանաչում, թե Լուսավոր Հայաստանին չէիք ճանաչում, իր տխմար ղեկավարով կլասիկ դեպուտատ էր, հողս քո գլխին, ծախու շուն, Մարուքյան, ես ինչ զիբիլ ես։ Ժողովուրդ, դու պիտի քո սխալը ուղղես, որովհետև դու ես քանդել ազգի տունը, դու ես ազգի պատիվը գցել փողոց, դու ես Ալաշուքուր զադե մադերից այսքան շուն ու գել խոսում են մեզ վրա, հաչում են մեզ վրա, դու ես մեղավոր, որտեվ դու ես թույլ տալիս։ Այսքան լուտանք, այսքան, ես չգիտեմ էլ ինչ կարելի է ասել, որ արթնանաք քնից, թմբիրից արթնանաք։ Երկու օր առաջ հակակոռուպցիոն այդ դատարանում, գիտեք, դատում էին Սամվել Կարապետյանին։ Այդտեղից մի տղամարդ մոտեցավ, հավանաբար ինքը ինձ ճանաչում էր։ Ասաց՝ տիկին, գնալու եք հայելի։ Ասի, դե իհարկե, հենց որ հրավերքը ստանում եմ, սիրով, ամենամեծ սիրով գնում եմ։ Գիտեք ինչ ասաց։ Ասաց, խնդրում եմ Անժելային, նույնիսկ չասաց էլ տիկին Անժելա, այսինքն մտերմություն ես զգացի ու ջերմություն զգացի, ասաց, Անժելային ասեք, ինքը իր ակումբով հսկայական գործ է կատարում։ Ասում եմ, ումից ասեմ, ասում է, կարևոր չի։ Ժողովուրդ, այ այս ոգին գոնե արթնանա քո մեջ, որ դու կարողանաս գնահատել։ Ես երեկ ուղղակի վեճի մեջ եմ գտնվել մարդկանց հետ, որոնք ասում են, բոլոր նախագահները մեկ են, մենակ թալանել են։ Դե նշանակում է, որ բոլոր մարդիկ, շարքային մարդը կլինի, ինտելիգենտը կլինի, չէ, բոլորը նույնն են, հա։ Ոչ, այդ նախադասությունը բերանից հանողը պիտի հասկանա, առաջին նախագահի օրոք մենք ինչ ենք ապրել, ապրել ենք հաղթանակ, մեծագույն հաղթանակ, Տիգրան երկրորդից հետո առաջին մեծագույն հաղթանակը։ Բայց ստացել ենք կտրոններ, ստացել ենք մութ ու ցուրտ տարիներ, ստացել ենք զոհերի մասին հիշատակներ, բայց մենք չենք թողել, որ այդ հիշատակները խամրեն, որ այդ հիշատակները մոռացվեն, որ անիծվեն նրանք, ովքեր ազգի համար զոհվել են։ Երկրորդ նախագահի օրոք ինչ ստացանք։ Ստացանք 10 խաղաղ տարիներ։ Կտրոնները մոռացանք։ Մութն ու ցուրտը անցավ։ Աշխատավարձերը բարձրացան, թոշակներն ու նպաստները բարձրացան, գյուղատնտեսությունը մեջքը ուղղեց, արդյունաբերությունը սկսեց աշխուժանալ։ Այս սա ենք ստացել։ Այնպես որ, պարոնայք տխմարներ, երբ դուք փորձում եք հավասարեցնել նախագահներին, մի քիչ ձեր չունեցած ուղեղին զոր տվեք։ Ես անցած անգամ խոսել եմ այդ մասին, հիմա էլ եմ ասում։ Պարոն Բագրատյան, ես ձեզ հարգում եմ անչափ, հարգում եմ ձեր գիտելիքները, համաշխարհային մասշտաբի տնտեսագետ ճանաչվելը, հարգում եմ ձեր մարդկայինը, այն մարդկային առանձնահատկությունները, ձեր հայրենասիրությունը չեմ կարող ես չհարգել։ Հարգում եմ ձեր այն աննկուն կամքը, որ չլինելով պատմաբան, դուք պատմությունը շուռումուռ եք տալիս անընդհատ։ Խորքերն եք մտնում, հանում եք պայմանագրերը, արդյունքները, եւ այսօրվա ամենալավ պատմաբան ես ձեզ եմ համարում, որովհետեւ լռել են մեր պատմաբանները։ Խնդրում եմ, պարոն նախագահ, երկրորդ նախագահ, պարոն Ռոբերտ Քոչարյան, ես ձեզ խնդրում եմ, միավորվեք, դուք եւ պարոն Բագրատյանը, եթե միավորվեք, դուք կդառնաք այն անընկճելի կամքը, որը կմիավորվի նաև Սամվել Կարապետյանի հետևից գնացող մեր հայրենակիցների հետ, եւ ոչ մի Նիկոլ, ոչ մի Միկոլ, ոչ մի Արաբատ, ոչ մի էն պոռնո աստղը, շրթունքներս կպնում են, որ ես դրան անուն տամ, այդ Ալոնան, կամ էն Անդրանիկ Քոչարյան, այդ գետինը մտնես, պու, պուչ կենդանի, կամ էն Ալեքսան, այ, վիրավորվում եմ, որ իմ ազգանունից է այդ հիմարի վրա, էն էլ Վահագն անունով, մայրդ մտածել է, էս ընկեցիկի վրա ոնց է Վահագն անունը դնում, մեր երկրորդ դիցարանի Աստծո անունն է, այ ընկեցիկ, այ հիմար, այ ղզիկ, դու քանի գլուխ ունես, ափեղ-ցփեղ վայրահաչ ես տալիս անընդհատ, էլ ուրիշ թեմա չունի, Ռոբերտ Քոչարյանը, դաշնակցականները, այ հիմար, 1918 թվականին Սարդարապատում էդ ովքեր էին կռվում Բաշապարանում, Խլիղարա-Քելիսայում, ովքեր էին կռվում, այդ որ կուսակցությունները, որ իր վրա, իր ուսերին բեռ վերցրեց, պատասխանատվություն վերցրեց եւ Սարդարապատի դեռ անթաղ դիակների վրա պետություն ստեղծեց, որ այսօր վայրահաչ տաք, չնայած իր բոլոր սխալներին, իսկ անսխալ ոչ ոք չկա, էդ իմացեք մեկընդմիշտ։ Այս կուսակցությունը արժանի է մեծագույն հարգանքի։ Ես ասել եմ ու կասեմ, որովհետև նա է այս պետության հիմնադիրը, որի բարիքները այսօր խժռում եք, մարդակեր շներ քպականներ։ Էն Կոնջորյան, վայ, էդ ինչ եղկելի է, էն Արթուր Հովհաննիսյանը, էս ինչքան են սրանք եղկելի, գետինը չեք մտնում, հա, ինչու եք այդքան վայրահաչ տալիս այս կուսակցության վրա, գետինը չեք մտնում, Այս կուսակցության հիմնադրած պետությունն է, որ այսօր դուք քայքայում եք, որ ծախում եք թուրքին։ Մի հատ մտածեք, 90-ական թվականներին ամենաշատ զոհերը որ կուսակցությունն է տվել։ Մի հատ մտածեք, 20 թվականի պատերազմի հենց առաջին օրը ես մի ակրոստիկոս ունեմ հայոց բանակին։ Գնացի տնից վերցրեցի, որ գամ տամ այդ ճակատ մեկնող տղաներին, չհասցրեցի։ Հեռվից լսեցի, որ բոլորը երգելով Արամ Մանուկյանի արձանի մոտից, երգելով նստեցին ավտոբուսները ու գնում էին հաստատ նայել զոհվելու։ Բոլորը գիտեն, որ պատերազմի դաշտում փլավ չեն բաժանում, բայց բոլորը չէ, որ գնում են, բոլորը չէ, որ կամավորագրվում են։ Հերիք է էլի, հերիք է միսը կրծեք, հերիք է դուք այս ասածս անուն ազգանունի տերերը եւ այն լուլու մուլու են, ինչ Արուսյակ Ջուլակյան կա, չգիտեմ ինչ գրողու ցավ կա, այն Պալյանը, այ հավ, հավ, ես էլ եմ ասում, դու հավ ես, Լենա Պալյան ես, ինչ աղբ է, ինչպես, Էմմա Պալյան ես, ներողություն, ինչ աղբ ես, դու հավ ես ընդամենը, ինչ է ուզածդ, ինչ է ուզածդ, թողեք հանգիստ Գյումրին, լավ էլ ռելսերի վրա է ընկել, թողեք ընթանա իր ճանապարհով, թողեք ընթանա, որ մեր Գյումրին նորից 18 թվականի նման չտրորվի թուրքի կրնկի տակ։ Դուք ինքան եք գողացել ՔՊԱ-ականներ այս 7-8 տարիների ընթացքում, որ աշխարհի ոչ մի կողոպտիչ չէր էլ կարող երազել այդպիսի ավար, էն էլ սեփական երկրից։ Գետինը մտնեք, նշանակում է, որ սա ձեր երկիրը չի, ախր դուք սրան մերը չեք։ Թե չէ, ով կհամաձայնվի, ով կհամարձակվի սեփական երկիրը դարձնել թալանի երկիր։ Միայն, միայն թուրքի կրունկ լիզողը։ Եւ մի նախադասություն էլ, ժողովուրդ, ուշքի արի, մենք պարտավոր ենք մեր պատմական, պատմականորեն ձևավորված դաշնակցին մեր հարգանքի տուրքը չմոռանալ, այն է չհայհոյել մեր դաշնակցին, ավելորդ արտահայտություններ չանել, հիշեք, բոլորիս ասածները 7 մաղով անցնում է։ Մեր դարեդար եկած դաշնակցին մենք պարտավոր ենք հարգել, հարգել։ Եւ հետո մենք երբեք չպիտի մտածենք, որ եթե դաշնակից է, ինքն է մեր փոխարեն պայքարելու կամ կռվելու։ Այդպիսի բան չկա։ Այնպես որ վաղը ժամը 16:30-ին Ազատության հրապարակում լինելու է հերթական հանրահավաքը մեր ձևովի կողմից։ Բոլորս մեր տեղը զբաղեցնենք այդ հրապարակում։ Այ վաղվա քանակից, վաղվա մոտեցումից արդեն կարելի է ենթադրել, թե այս պայքարը ինչ ավարտ կունենա։ Իսկ որ այս պայքարը պետք է հաղթի, դրանում երկրորդ կարծիք չկա։ Ես եմ շնորհակալ։